Իս խորտանշական դպավորիչ Կայլովմա Կահլի հայ ջրանոցեն 30 ջերունիներ այցելեցին Անտիլյասի մայրավանք, որ նահատակած մադրան դիմաց ծաղիկներ զետեղեցին, հիշելով մեծ եղերնի զոհերը։ Ջերունիներուն կընկերակցեին ջրանոցի անձնակազմի անդամներ գլխավորությամբ տնորեն Բադբելի Սեբուհ Տերզյանի։ Ծաղիկներու զետեղում են յետք, հայ ջերունիները միասնապարաղոտեցին հայր մերը և աստուծմե խնդրեցին, որ բահե ու բահբանե հայ ազգը սեր և միություն հայցելով։